451 թվական ամառայրի ճակատամարտ Հայաստանը պատրաստվում է պատերազմի Պարսկաստանի դիմաց Եթե չեմ սխալվում 40,000 զորքով Հայաստանը 60,000-անոց զորքի դեմ Պարսկական ու ինձ զորք ամենաժամանակակից, ամենաուժեղ ձիերով, փղերով Պարսկական հատուկ ջոկատայիններով որ արևելքում աշխարհով մեկ հայտնի էին այդ կինոն տեսել եք 300 այդ տիպի ասենք բան, այսինքն շատ ուժեղ բանակի դեմ ու հայկական բանակն էլ Հայաստանը, հայ թագավորներն էլ դավաճանված այդ ներկայիս հունական եղբայրների կողմից գնացել էին պարտներների կողմ որոշում են կռիվ անեն գիտեն որ ասենք շանսը համարյա չկա հաղթելու բայց իրանք հո չեն հարձակվել իրանք սպասում են որ իրանք վրա հարձակվելու են ուրեմն Վարդան Մամիկոնյան մեր զորավարներից հզոր իր ցակման մասին էլ կարող ենք խոսանք ինքը բոլոր լրիվ 100% հայի ցակում չունի կիսահայա թագավորական ընտանիքներից պատմությունները կա եթե ուսումնասիրեք կտեսնեք չինական արուն էլ ունի բայց մեր հզորն է Վարդան Մամիկոնյան զորավարն է լինում բանակին տանում ավարայր ու սկսում է պատերազմը բայց միջև գնալը կամ գնալուց ինչ է կատարվում հետաքրքիր բան ասենք իր տղային է ուղարկում տղան գնում է պատերազմի ընդ որում կինն էլ է մասնակցում ու իր ձևի գեներալների այդ շտաբի իր խմբի հետ հետաքրքիր է դրա համար եմ ասում թե չի ասենք բան չունի ուղղակի լավ մտածեք կհասկանաք ինչ եմ ասում ուրեմն պատերազմը սկսում է Վարդան Մամիկոնյան իր տղեն կինը հայկական զորքը կռիվ են անում ու ցավոք սրտի պատերազմը պարտվում են հիմա որ մտնեք ինտերնետով նայեք կարող է շատ տեղեր տեսնեք որ Վարդան Մամիկոնյանը հաղթեց դե պարզա սենց կգրեն սենց կասեն բնակ լավ է բայց իրականում պարտվում է հայ զորքը բոլորին սպանում են ջարդում են ասենք մարդ չի մնում ու այդ ինչ որ եղել այնտեղ լայվ խորենացին նստե նայե գրել է Վեսարի գլխից տեսել է ինչա կատարում մի խոսքով հայկական պատմության ամենավառ ամենաճշտ գրիտ բաներից մեկն է պատմության այդ եղածներից մի մասն է դե հայկական զորքը ջարդվում է ու ես հիմա այս պատմությունից չեմ ասում բայց պատկերացնում եք որ այն ժամանակ որ այդպես բան լիներ ու ասենք 40,000 հոգի երևի մի 35,000 հոգի մի 5,000-ն էլ սպրկված ջարդվում են հայերից պատկերացնում եք այն ժամանակ ես պատկերացնում եմ որ մարդ կլներ կասեր Վարդան Մամիկոնյան դավաճան կամ ասենք թագավորին կասեին դավաճան կլինեին այդպես մարդիկ որովհետև միշտ եղել են հիմա էլ կան այդ տեսակի մարդիկ բայց Հայաստանը ինչ է անում այդ ժամանակ Պարսկաստանի զորքն էլ լավ ջախջախված լինում դե հաղթում են բայց դե ջախջախված են որ էլ արդեն ուժ չեն ունենում որ մտնեն ներս ու բոլորին ասենք զրահադաշտական նորից սարքեն այդ ժամանակ Հայաստանը քրիստոնյա է լինում այսինքն դրանով մենք հաղթում ենք բնական բանա շատ ուրախ ենք ու մենք հպարտ ենք որ այդպես պատմություն ունենք հպարտ ենք որ ունեցել ենք Վարդան Մամիկոնյան հպարտ ենք որ ինքը այդպես կռվող լավ տղա է ունեցել հպարտ ենք որ իր կինը եղել է զորքի մեջ զորավարների կողքին այն թվականին ասենք 1600 տարուց ավել առաջ մի խոսքով այս պատմությունը ստեղ կթողեմ կոնկլյուզիաները ձեզ մտածեք կուզեմ ասենք հաջորդ թեմային էդի Արցախի թեման է ես ինչքան ուզում եի սրա մասին չխոսայի որովհետև իմաստը շատ քիչ է բայց պետք է անդրադառնամ որովհետև վարչապետը այսօր նորից անդրադարձավ ու ես տարածել եմ այդ վիդեոն մարդը նորից բացատրեց բայց բացատրելու կարիք չկար որովհետև նրանք որ ուզում են այդ թեման շահագործեն վատ ձևով նրանք անում են դու բացատրես չբացատրես ես բացատրեմ բայց էսի մի հատ էլ ես ասեմ մեր ժողովրդի համար մեր ասելով ժողովրդի համար ոչ թե ասենք նրանք որ չեն ուզում հասկանան կամ ասենք ձեր չի տալի որ հասկանան ես պրոբլեմ չկա ոնց ուզում եք այտենց ընդունեք բայց նրանք որ ուզում են հասկանան ես նորից մի անգամ ասեմ վարչապետը
ասելա Ռուսաստանի, այսինքն Պուտինի առաջադրանքը լավը չէր, չեմ ընդունել, որովհետև Շուշին 90%-ից ավել, 96% կոնկրետացրեց այսօր թուրքերով լցված հարց է տալի, ասում է դա հայկական է ըստ այդ կարգավիճակի։ Ու ես էլ եմ ձեզ հարց տալի, եթե դուք համաձայն եք Շուշին լինի, ասենք, Հայաստանի կամ Արցախի կազմի մեջ, բայց 96% ադրբեջանցի ապրեն։ Դուք համաձայն եք դրան։ Ես այս հարցը տալիս եմ, ու մարդիկ գիտես ինչ են ինձ ասում։ Ասում են, ինչ ես տենց ասում, 1720 թվականին, 1900, այ ընկերներ ջան, Շուշիի պատմության մասին չի խոսքը, դուք էդի Պուտինին ասեք։ Պուտինն է առաջարկում, ասում է 92 թիվը պիտի հետ բերենք, չի ասում 1920, չի ասում 1010, հասկանում եք։ Պատմագրական ոչ մի կասկած չկա, որ Շուշին հայկական է։ Ես հիմնա էլ կասկած չունեմ, որ Շուշին հայկական է։ Ու հայկական մնալու է։ Բայց այդ մարդը, որ ասում եք քեզ առաջարկ են արել, որ պատերազմը կանգնացնես, այդ մարդը ասում է այդ առաջարկը չի եղել, լավը չի եղել, չէ, դրա համար չեմ ընդունել։ Ու բացատրում է Պուտինը ասում է 92 թվի կարգավիճակը, այսինքն 96%-ը Արցախի, բանի Շուշի թուրք հետ վերադարձնենք, ասենք դնենք բանի մեջ, այդ քաղաքի մեջ ու թող լինի հայկական, դրա հայկականը ո՞րն է։ Ես այս դիսկուսիան խոսում եմ այն մարդկանց հետ, որոնք ասում են չէ, սենց չի, այն օրը մեկի հետ խոսում եմ, ինձ ասում է Արցախը թող մերը լինի, ոչինչ, թող բերեն 96% թուրք լսնեն։ Նույն մարդը երկու օր առաջ ինձ ասում էր դու Բաթումիի մասին լսել ես, ասում եմ ինչ եղե Բաթումին, հա վրացական քաղաք, ասում է ի՞նչն է վրացական, ասում է կեսի չաթը թուրք են։ Այդ նույն մարդը ինձ ասում է 96%-ը թող բերեն թուրք լսնեն։ Դուք խելքով եք մտածում։ 96% թուրք նշանակում է նրանք հենց առաջի ամիսը հելնելու են, ասեն մենք չենք ուզում Արցախի կազմի մեջ։ Երկու ձև կա, որ ինտերնացիոնալ համայնքը քեզ ընդունի որպես այդպեսին։ Մեկը այն է, որ դու ՄԱԿ-ի մասշտաբով նրանք ասեն, հա դուք սենց եք, ասենք այս ձեր երկիրն է, երկրորդ այն է ինքնավորոշում, որ ժողովուրդը հելեն, ասեն մենք էս ենք ուզում։ Եթե թուրքերը հելան ասին Շուշին մերն է, ուզում ենք մենք Ադրբեջանի կազմի մեջ մնենք, ու Ադրբեջան ասեց օքեյ, դա արդեն ինտերնացիոնալ օրենքով կանցնի նրանց կողմը։ Դա հասկանալա պետք։ Ու նրանք որ ասում են ոչինչ, թող թուրքերը կան լցվեն, կմնա հայկական մեկը, դուք չեք հասկանում ինչի մասին եք խոսում։ Իսկականից չեք հասկանում։ Ոնց կարա մի հատ քաղաք հայկական լինի, եթե դե համարյա 100% թուրք են։ Պատմության մասին չի խոսքը, ինձ մի ասեք 92 թվին, սենց 1920 թվին, դրա մասին չի, Պուտինը առաջարկում է 1992 թվի կարգավիճակ։ Լավ, այս թեմայով երկար չեմ ուզում խոսամ, տես մարդիկ կան, որ ասում են Փաշինյանը ուրիշ ձև պետք է ասեր։ Դա լրիվ ուրիշ դիսկուսիա է, հասկանում ես, այդ մարդը հասկանում է, որ Փաշինյանը չի, ասենք մեկը որ ինձ ասում է Փաշինյանը ասել է Շուշին ադրբեջանական է։ Ուղեղի տեղ ուրիշ մատերիալ է, չեմ ուզում ասենք ընդարձակվեմ, այդպես բան չի ասել, դա չի էլ կարա տես նշանակի այդ իր ասածը։ Բայց այն մարդիկ, որ ասում են ինքը ուրիշ ձև կարար ասել, ես այդ մարդկանց հետ կանամ խոսամ, հələ մի մեծ մասամբ էլ համաձայն եմ։ Պարոն Փաշինյան, եթե դուք այդպես բան եք ասում, դուք գիտեք, որ Շուշիի կարգավիճակը հիմա նենց է, որ դուք չեք էլ կարա հելնեք, ասեք Շուշին հայկական է, ասենք գերի ունենք վերելու չեք ուզում կոնֆրոնտացիա ունենաք Ադրբեջանը, դա հասկանալի է, բայց նենց ասեք ժողովրդին, այդ հարցերով որ տալիս եք, ժողովրդի մեծ մասը կհասկանա, մի փոքր մաս չի հասկանա ու մի փոքր մասը դրանք կօգտագործեն, որ ասենք sense բաներ անեն։ Շուշիի հարցը բարձրացրեցին, ընդդիմություն է կոչված, 3 ժամ հետո Ադրբեջանում գրեցին Փաշինյանը ասում է Շուշին ադրբեջանական է։ Ու ցիտեցին, որ հայկական մամուլն է դա ասում։ Ինչ եք այդ ադրբեջանցիներին այտենց օգնում։ Ես իմաստը գիտեմ ձեր որն է, ուզում եք ձեր կաշին ու ձեր փողերը փրկեք։ Բայց հայրենիքը ծախում եք, ամեն ինչ ծախում եք, չի կարելի տենց, սիրելիներս, չի կարելի, չենք թույլատրելու արդեն։ Համը հանում եք։ Լավ, այս թեման էլի կներեք նորից, այս էմոցիաները, բաները խեղդում ասենք, թեման բերեք, արեք, հաջորդին բան անենք, հերոսի կարգավիճակ, ես դրա մասին եմ մի հատ ուզում խոսամ Ժորժ ջան։ Ու այս թեմայի այդ սկիզբը, որ
ուզեցա իսկականից խոսամ, դա այդ Բադասյանի ձերբակալությունն է։ Բադասյանը ես իրան գիտեմ որպես ասենք կռվող տղա։ Ես ոչ մի բան ասենք իր դեմ չունեմ, մենք այդ մարդը իր տեսակն ասենք ինձ չի խանգարում, ես հələ մի բան ուրախ եմ, որ այդպես մարդիկ կան, ասենք այդպես դուխով, ժամանակին ինքը պայքարել է, ասենք պոլիտիկայի բանով էլ։ Բայց Ժողովուրդ ջան, եթե ինչ-որ քաղաքացի, Հայաստանի քաղաքացի հելնում է, ասում է ես զենքով արդեն պատրաստում ենք, այդ մարդը չի ասում, հենց այնց, բացատրում ասում է զենքով, բանով, հա, կա, խումբ կա, ես եմ բան, գնալու ենք, խփենք, սպանենք այդ մարդուն։ Ու մարդիկ կան, որ ասում են, լավ, հիմա լավ անում, ինքը հերոս է, կամ մարդիկ կան ասում են, ինքը գլխին կոնտուզիա է ստացել, դες բան ասում։ Ժողովուրդ ջան, եթե դուք ես ձեզ մի բան խնդրեմ, էլի, եթե դուք համաձայն եք, որ Բադասյանը նույն բանը ձեր ու ձեր երեխու մասին ասի, որովհետև ինքը հերոս է կամ կոնտուզիա ունի, ես ձեզ բան չեմ ասում։ Եթե դուք համաձայն եք, որ Բադասյանը գա ձեզ ասի քո երեխուն սպանելու են վաղը, կամ քո կնգան, քո հորը, քո աղբորը, զենքը կանխած գասի, տեսա գալու դեպքում եմ խփեմ։ Ու դուք ասես գնա խփի, դու հերոս ես, ես համաձայն եմ, ձեր չեմ դիսկուսիանի ձեր հետ։ Ինչ անհեթեթություն եք խոսում, ինչ հերոս ինչ կապ ունի մահվան բանի բդրայխինգի հետ։ Դուք մի հատ փորձեք այդ ասողները, ես ձեզ ասում եմ, փորձեք մի հատ հելեք փողոց Հոլանդում։ Մենակ ասեք, գնացեք մի հատ Դենհաղ, ես գամ կանգնեմ, մեկ ֆիլմ անեմ, դուք մի հատ պոլիցին մոտեցեք, ասեք մենք ուզում ենք թագավորին սպանենք։ Տանեն ձեզ կորցնեն Հոլանդում, այս դեմոկրատական երկրում, որ մոռանաք ձեր տան տեղը։ Թավիշը անգե ձեռները, խելոք մարդը անգե ձեռները գզմրտում եք։ Փաշինյանը բանա, թուլ է, Թավիշա, ինչ ուզում եք կարան կանենք։ Նա թուլ չի, նա հզոր մարդ է, ասել եմ ձեզ։ Ես ու օրեցօր համոզվում եմ, ես էլ էի կարծում, ասում եմ իր այդ Արուձևը թուլ է, բանա, հզոր մարդ է, բայց իր շարժումն է, ու համոզվում եմ, որ թուլ չի, հենց ինքը ուժեղ է, այդ իր ձևով, այդ օրենքը պահելով, այն ամենավերջի պահին, այն ամենածանր պահին օրենքը չխախտեց, ամեն ինչը օրենքի տակ է անում այդ մարդը։ Այդ նույնն էր Բադասյան կամ ես իմ Ղազասյան, այդ բոլոր այդ ղազագրեր, գրողներ, բաներ, որ հելնում են փողոցները, եսի միջեր են անում։ Հասկանում եք, այդ մարդը օրենքի գրվածի տակով է անում։ Այդ որ ասում ենք, ես էլ ասենք, մեկ ասում եմ, ինչի չի բռնում բան, մեկ էլ հիշում եմ այդ 90-ականները անցել է։ Վարչապետը չի, որ պետք է գնա մարդ բռնի։ Ամեն ինչ օրենքի շրջանակներում պիտի լինի։ Այդ հերոսի, այդ Բադասյանի բանով այդ մարդուն հիմա ձերբակալել են, որովհետև այդ մարդը օրենքը շատ խիստ խախտել է, սպանության կոչ է անում, ու ասում է ես անելու եմ։ Կտանեն, կհարցաքննեն, բժշկական քննություն, եթե կպարզվի կոնտուզիա այդ մարդը հիվանդ է, հիվանդության բանով, կազատեն կամ կտեղադրեն ինչ-որ հիվանդանոց, որ բուժվի։ Եթե չէ, ինչ-որ մտադրական այդպես բան ունի կամ ինչ-որ բան է, կդատեն։ Ինչը ճիշտ է, այդպես էլ պիտի լինի։ Դուք ինձ սխալ մի հասկացեք, ես այդ մարդուն չեմ ատում, կամ ասենք այդ մարդուն ավելի կողմնակից եմ, քան շատ ուրիշ մարդկանց, բայց սենց բան էլ ասեմ, տես Սասնա ծռերը, ես այդ մարդկանց շատ եմ հարգում, որովհետև այս Թավիշը, որ արեցինք, այս հեղաշրջումը, առանց այդ մարդու, դա հնարավոր չէ այդ մարդկանց, հնարավոր չէ լինի, հասկանում եք, մենք որ ասում ենք դուխով, այդ Սասնա ծռերը չլինեին, որ այդ բանը չվերցնեին, այդ տեղը, այդ քաշքսոցը սպանոցին, այս շարժումը ոտի չէր ելնելու։ Ելնելու էր, կարող է մի քանի տարի էլ տևեր, արդեն ուշ կլներ։ Բայց այդ մարդիկ, ասենք, հանցագործություն են արել, էս են անեն, այն են արել, թղթի օրենք են, պետք է դատվեն։ Դատվեն այն առունով եմ ասում, ոչ թե դատվեն նստեն, այլ դատ պետք է լինի, եթե դատը կորոշի, որ այդ մարդիկ արել են ճարահատված, կամ ասենք ճիշտ են արել, կամ իրանց մեղ չկա, կբաց թողեն։ Բայց ոչ թե ասենք, ասում են, վարչապետը պետք է իրանց բաց թողի, չհասկացանք, վարչապետը ում շունն է, կներեք, պարոն Փաշինյան, որը գա է օրենքը խախտի, մեկին էլ բաց թողնի։ Նորից եմ ասում, 90-ականները գլխներիցդ հանեք։ Դուք Սողոմոն Թեյլերյանի պատմությունը մոռանում եք, նրանից է, որ աղավաղում են պատմություն, ասում են, դատարանը բաց թողեց, ազատ արձակեց, այն հոլանդերեն Ֆրայսպրակ չի եղել ընդեղ, հասկանում եք, Սողոմոն Թեյլերյանի, որ հատկացրել է այդ շանը, տարել են, դատ է եղել, ինքը մեղավոր է ճանաչվել սպանելու համար, բայց ազատել են հոգեկան
այդ ապրումների խանգարման համար, հասկանում եք դուք, տարբերությունը եթե չեք իմանում, ասեմ իմանաք։ Եթե Սասնա ծռերին տանում են դատեն ու պարզում է, որ այդ մարդիկ պարզում է իսկականից մտել են, դե սա գիտենք, հանցագործություն է դա արել են, բայց մեղքը չկա, կամ ասենք ինչ որ մեղմացուցիչ բաներ կա, կհանեն այդ մարդկանց։ Կամ էլ չէ, եթե չկա, ասենք օրենքի շրջանակներում պետք է դա ամենը լինի։ Նույնը Բադասյանինն է։ Նույնը կլինի Պողոսինը, Պետրոսինը, իմը, քոնը, եթե մենք օրենք ենք խախտում, պիտի ասենք դատարանը այդ օրենքի խախտելը նայի, ասենք չափին, ձևին որոշում տրամադրի։ Ու շատ ուրախ եմ, որ Հայաստանում այդ դատարաններն էլ փոխվում են, արդեն իսկական այդ հները, որ արդեն սկսել են խուճապի մեջ մատնվել, որովհետև ում բռնում էր, տանում էր դատարանը բացում են, դե բաց էր թողում, իրանցներ չէ դատարանը։ Հիմա էլ չեն կարա դա անեն։ Գույքի բռնազավթում, գողացած փողերը հետ բերել, կրիմինալս բռնում են ու դատում են, ոնց որ ամեն մի նորմալ երկրում, դա տենց էլ կլինի։ Էդի այդ Բադասյանի ու այդ մնացածի հարցը, այսինքն եթե օրենքը խախտել են, օրենքի համապատասխան պետք է դատարանը նայ տեսնի ինչ։ Այդ հերոս հասկացողությունը ժողովուրդ ջան։ Մի բան էլ ձեզ ասեմ, էլի սրանով կեզրափակեմ այս լայֆը։ Որ ասում եք հերոս, դուք գիտեք այս վերջի 25 տարվա մեջ ինչքան հերոս ունի Հայաստան։ Էդի մեկ։ Ու դուք գիտեք այդ հերոսների քանակի ինչքան մասը հերոս չի։ Հերոսի կոչում տվել են, գեներալի կոչում տվել են, լավ մամայի դիպլոմա են տվել, լավ քավորի դիպլոմա են տվել, ինչ ասես տվել են, առել են, ծախել են։ Հա ասում եք հերոս։ Ժորժ ջան, եթե պատմության մեջ նայեք, դուք հերոսներին կտեսնեք շատ կան, հայ ազգի մեջ, ուրիշ ամեն ազգ ունի իր հերոսը, բայց այդ հերոսները համարյա մեծամասամբ մահացած մարդիկ են։ Հեսա բացատրեմ, չասեք, հեսա խոսքերս բռնեք, կտրեք, ասեք, ասում հերոսները պետք է մեռնեն։ Դա ես չեմ ասում, լսեք մի հատ ուշադիր ինչ եմ ասում։ Հերոսները եւ սրբերը հիմնականում հերոս եւ սուրբ են տեսնվում, երբ նրանք մահանում են։ Ինչի համար, որտեղ մարդը սուրբերի առումով օրինակ սուրբը այնքան լավ բաներ է անում, որ մահանում է նայում է լավ բաներ է, նայում է վատ բաներ առաջ չլինի, սուրբը վատ բան չի անում, հերոսը չի սպանում, չի բռնաբարում, չի թալանում, հասկանում եք։ Նոր ասում են էսի հերոսա։ Ես չեմ ասում, որ հիմիկվա ժողովրդին մեր զինվորներին հերոս չանվանենք, հասկացանք։ Բայց ի՞նչն է հերոս, եթե ես գնամ պատերազմ կռվեմ, հետո հետ գամ մեկի կնգամ բռնեմ, ասենք ես ինչ անեմ, կամ երեխուն սպանեմ, կամ ինչ անեմ։ Ինչ ասելու եք հերոս, հա։ Հերոս եմ ես։ Մանվել է եկա բանակը թալնեց տուշոն կա, ու 1000 մի բան արեց, մի հատ էլ ուզում էին տանեն երրաբլուր թաղեին, ասում են հերոս է։ Ուղեղա թե ուրիշ բան է լցրած այդտեղ։ Ինչ հերոս։ Հերոս, Քոչարյանին ասում են հերոս, Սարգսյանին ասում են հերոս, Մանվելին ասում են հերոս։ Այդ հերոս բառը դարձել է, ասենք, ոնց որ ասես պալոտնիկ, ես եմ բանվոր, այդ բառն արդեն դրան եք հավասարցրել, ում տեն մեկ ասում եք հերոս։ Ուշքի եկեք ժողովուրդ, հերոսը նա է, որ իրան հերոսի պես է պահում, սկզբից մինչև վերջ։ Մոնթեն հերոս է, որովհետև ինքը չի կարա վատ բան անի, արդեն չկա այդ մարդն, լավ բան արած տեսնենք, վատն էլ ես չեմ իմանում։ Այդ մարդը հերոս է։ Ասում են Բադասյանը հերոս է, ինչ են Բադասյանի բռնել։ Խելքով եք մտածում։ Բադասյանը գա քեզ, քո երեխուն խփի սպանի, ասելու ես հերոս տղայամ ձեռմի տվեք։ Մտածեք, տեսեք ինչ եք անում, այդ հերոսն էլ խնդրում եմ ձեզ, Ժորժ ջան, շատ եմ խնդրում։ Հերոսի կարգավիճակը մի հավասարցրեք այդ ասֆալտին, գետնին։ Հերոսը մարդիկ տարիներ, սաղ կյանքը մահանում են դրա համար, նոր ասում են այս մարդը հերոս է։ Հերոս, տարբերությունը իմացեք հերոսի ու այդ խերոսների։ Քոչարյանի մասին այդ մահով ու սպանությունով եկավ, մահով ու սպանությունով գնաց, ասում եք հերոս է։ Կամ իմ ընկերներից Ժորժ ջան, մի բան էլ ասեմ, տես անուններ չեմ տալի, ես երբեք անուն չեմ տալի, բայց իմ ընկերներից, ասենք Facebook ընկերներից ինձ գրում են, ասում են մեզ մարդը ասես վատ բան արի, ասում է
իրա կեսը արած լինեիր, Այժոր ջան, իրա լավ արածների մասին ես չեմ խոսում, ես ասում եմ են որ ասենք կրիմինալ է անում, ասենք կոռուպցիա է անում, ինչ կապ ունի լավ բան արել։ Միշտ հիշեք այս բանը, որ ասում եմ միշտ հիշեք, լավ բան անողը, եթե գա ձեզ, ձեր երեխուն, ձեր քվորը, ձեր մորը վատ բան անի, դուք ասել եք ոչինչ, ինքը լավ մարդ է, ինչի մասին եք խոսում, ես ինչի մասին եք, ինչ խոսակցություն է սա։ Ոնց թե լավ մարդ է, հերոս է։ Դրա համար հերոսներին, իրական հերոսներին, որ կյանքով է հերոս, հասկանում ես, ինքը շարժու ձևով է հերոս, ինքը ոչ մեկի անտեղի չի նեղացնում, ինքը դա է հերոսը։ Ոչ թե գնաց է կրվե եկել է սաղի կյանքը ուտում ասում են հերոս է, ոչինչ, ձեն մի անեք, ինչ ուզում է անի։ Չի կարելի։ Հերոսներից մի իջացրեք գետնին ու դրանց բարձրացրեք, որտեղ մի հավասարացրեք։